Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, դուք դիտում եք Կարմիր գիծ հաղորդումը, ես Ռիփսի Մեջեբեջյանն եմ։ Այսօր իմ հյուրը երկրապահ կամավորական միության անդամ, ազատամարտիկ Դավիթ Մկրտչյանն է։ Պարոն Մկրտչյան, շնորհակալ եմ, որ հրավերից մերժեցիք։ Ես ձեզնից եմ շնորհակալ հրավիրելու համար։ Նախ հաշվի առնելով, որ դուք ԵԿՄ անդամ չեք համարում ձեզ, թեև իմացա, որ փաստացիորեն անդամակցում եք, դիմում չեք գրել, չեք ազատվել։ Ես կներեք, ես ԵԿՄ անդամ ինձ միշտ էլ համարում եմ, բայց ասենք նախկին Մամվել Գրիգորյանի հրամանատարության ներքո, սենց ասեմ, ինչ փոխվելա, չէ, ոչ սասնի, թեպետ բոլոր կրված տղեկի նկատմամբ ես հարգանքով եմ վերաբերվում, անկախ նրանից, որ ճամբարում են։ Պարզապես Ին կրված տղեկ ովքեր որ այսօր կապիտուլանտի կողքն են, իրանք իրանց են վնասում, իրանց ապրածի վրա են կեղտ գցում։ Թե չէ ես հարգանքով եմ վերաբերվում բոլորի, հենց Սասուն Միքայելյանի էլ բոլոր կրված տղեկի կրվածը հարգում եմ անցած։ Իրանք իրանց են ընդամենը վնասում կապիտուլանտի կողքը մնալով։ Ես ոնց անցած ճանապարհը մարտական, բայց մարտական, իհարկե մարտական անցած ճանապարհն եմ հարգում, քաղաքականը միանշանակ ոչ, միանշանակ ոչ։ Բայց քանի որ արդեն քաղաքական պահեր ստացվեց, չէ՞, իշխանը փոխտուից հետո Մամվել Գրիգորյանի նկատմամբ տենց այդ ձևի կեղտոտություններ արեցին, Սասուն եկավ, դարավ երկրապահի նախագահ ու երկրապահն էլ ոնց որ դարավ Նիկոլ Փաշինյանի կոպիտ ասած իրաբանով, դրա համար ես այդ օրվանից երկրապահ կամ երկրապահի հետ շփում չեմ ունեցել, բայց ես ինձ համարում եմ, ես իմ ուդոն կա գեներալ Մամվելի ստորագրությունով, ես իմ երկրես պահող եմ, ազատամարտիկ եմ ու երկրապահն էլ իմ համար սուպ կարծա, թե պետ վերացեցին, ոչնչացեցին, ոնց որ մեր բանակը տենց էլ երկրապահը ոչնչացեց։ Հենց դա էի ուզում հարցնել, ձեր մոտ հարց չի առաջանում հաշվի առնելով Աղավնոյում, Բերձորում ստեղծված իրավիճակը, ո՞ր է այս օրերին երկրապահը, ինչով է զբաղված Սասուն Միքայելյանը։ Ես չգիտեմ ինչով է զբաղված հիմա, բայց այսօր երկրապահ էլ չունենք, բանակ էլ չունենք։ Ուրեմն մեր հաղթանակները միշտ Ռիփսի Մեջյան եղել է այլ առհասարակ ցանկացած հաղթանակ։ Առաջին հերթին կախված է երկրի ռազմաքաղաքական ղեկավարությունից։ Եթե ռազմաքաղաքական ղեկավարությունը ճիշտ է պահում, իրան արդեն զորավարներն էլ են կարում իրանց ճիշտ դրսևորեն, հրամանատարներ են, դուք մինչև շարքային մեր նման կռվող տղեկ, հասկանու՞մ եք։ Եթե ռազմաքաղաքական ղեկավարությունը ինչն էլ փոխվեց պատերազմում, մենք 30 տարի հաղթած էինք, չէ՞, հաղթեցինք առաջին Արցախյան պատերազմում, հաղթած պահեցինք, ոնց կարացանք հաղթած պահենք, որտեղ ուժեր են, չէ՞, ձեզ թվում է թուրքը մենք թույլ ենք, որ ասում են 30 տարի բանակը թույլացրել են, բանակ չենք ունեցել, թուրքն էլ տենց էշեր, որ չարձակվեր, ոնց է մի ասում էս օրը չեղավ, հենց իր ասած օրը չլի խփում, որտեղ ուժեղա, այն ժամանակ թուրքը ինչ չեր զգում, ինքը ուժեղա թե թույլա։ Ես գումեր, ասում եմ, տեսնում եմ, որ թուլանում ենք, սպասում եմ հարմարի։ Ուրեմն տեսնում եմ, որ թուլանում ենք, 16 թվին մի հատ փորձես, տեսա, որ ջախջախեցինք։ Այսինքն ինքը չէր տենում, որ թուլանում ենք, ինքը տեններ, որ մենք հզոր ենք։ Դրա համար էլ չէր հարձակվում։ Թուրքիան էլ Ադրբեջանն էլ միշտ տեսնում էին, որ մենք հզոր ենք։ Դրա համար չէին հարձակվում։ 16 թվի մեր ջախջախելն էլ է կասկածի տակ առնում։ Ուրեմն կասկածի տակ առնում են, կասկածի տակ առնում են նախանձ մարդիկ, ովքեր որ եթե մի հատ մարդ իր հաղթանակը չի ուզում հաղթանակ ներկայացնի, նա նախան նա կեղտոտ հայ է, նա նախանձ հայ է։ Բայց այդ պատերազմում էլ ասես թե Ադրբեջանը փորձում էր վերցնել Ղարաբաղը, կարացավ, չկարացավ, մենք ենք ասում, ասում են իր պլանների մեջ չէր մտնում այդ ընթացքում վերցնել, ինքը փորձարկում էր, դա պատերազմի նախերգա։ Այսինքն եթե ազգար որ կա հաղթի չէր վերցնելու, մի լոբ եթե ազգար հաղթելա չէր վերցնել, դա ասես չէ, լավ, հիմա մենք ուժեղ ենք, սпасեք, բայց 4 տարի հետո հարձակվենք, հարձակվեց, եթե ուժը պատեր, դա ասես լավ, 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 չէ, հիմա չգրավենք, սпасենք 4 տարի հետո, հարձակվեց, ազգաց որ չի կարում, որտեղ չէր կարա, որովհետև մեր բանակը հզոր բանակ էր, մեր ռազմաքաղաքական ղեկավարությունը Լևոն Տեր-Պետրոսյանից սկսած, միշտ իրան ճիշտ է պահել, Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Փոչյան, Սերժ Սարգսյան, Վազգեն Սարգսյան, ՀՀՇ ու հանրապետական, միշտ իրան այդ ժամանակաշրջանը, ես միշտ եմ դասել, Տիգրան մեծի ժամանակաշրջանից էլ ուժեղ ժամանակաշրջան եղել։ Բացացեմ ինչու, որովհետև մենք եթե Տիգրան մեծի ժամանակ ճիշտ ունեցել ենք ծովիցով Հայաստան, բայց այս 30 տարում մենք մեր 15 թվի ցեղասպանության վրեժը լուծեցինք։ Վրեժը 15 թվի ցեղասպանությունը հայոց պատմության ամենայն ցավալի էջն է, չէ՞, մենք դրա վրեժը լուծել ենք։ Այդ դրա համար ասում եմ, դա ամենաուժեղ ժամանակաշրջանն է։ Այսօր քաղաքականն ասում են, բա որ ուժեղ է բանակը, ինչու են։ Ինչ հարցնում են, ասեք, ես պահածոների տուփերով, անվադողերով։ Ուրեմն քաղաքականներին ասեք, հենց այդ անվադողերով ձեր ասած լապատկեքով է, որ ասում են, լապատկեքով, ասում են Սերժը հողերը ծախել էր, դա դա հիմարության աստիճան է, անուղեղության, տուփոյության աստիճան է։ Ասում է Սերժը հողերը առանց սպիտավորանքի։ Ասում է Սերժը հողերը ծախել է, Ռիփսի Մեջյան, կներեք պայտակ, որ բանի մանը, դա ես տենց եմ, իմ խոսալը է տենց է։ Ասում են Սերժը հողերը ծախել, բայց հայ զինվորը լապատկեքով հաղթեց, լապատկեքով պլիտում է, զենք չկա։ Դե մի ես էլ ասում եմ, բայց նույն հայ զինվորը ցավը տանեմ իրա, արդեն որ եկել էր չծախող, ձեր ասած չծախող
Նիկոլ Փաշինյանը, ձեր ասած, մաթուր Նիկոլ Փաշինյանը, զենքն էլ կար, ամեն ինչ կար, բախի չկարծա բախտի։ Խիչ կարծա նույն զինվորը պարտվի։ Խիչ կարծա բախտի պարտվի, չէ՞։ Ինչն էլ փոխվեն, ամենը գերագույն գլխավոր էր։ Մոբիլիզացիայի խնդիր կար, ասում եմ։ Այսինքն սխալ կազմակերպչական ապրեք, մենակ մոբիլիզացիայի չէ, ամեն ինչ էլ խնդիր կար, որովհետև փոխվել էր գերագույն գլխավոր հրամանատարը, մի բան էլ փոխվեն, ամենը գերագույն գլխավոր հրամանատարը, այդտեղից էր գալի, այդ զինվորը, որ կար մեր լապատկով կրեր Թուրքիին, Եթե գալս էր գերագույն գլխավոր հրամանատարից, հասկանում եք, մեր բանակը ամեն տեսակի զենք էլ ունեցել է, Նիկոլ Փաշինյան ինչ է հասկանում զենքից կամ իր ԿՊ-ականները, նրանք եղել են, նրանք բանակից հասկանում են, որ միատերազմ ինչ զենք ունենք, ինչ չունենք։ Բա որ այդ տենց ձեր ասած այդ կանսերվի բանկեքն էին, բա Թուրքը խիչ էր շուտ գրավում, այդքան էշ էր, հա։ Բա խիամի Թուրքը օրը նշանակում, իրա օրն էլ չես կարում չտաս, հենց չես տալի խփումա, այն վախտ էլ տենց կաներ։ Այսինքն ինչ ասած ես, մենք ամեն տեսակի, տեսեք, մեկ-մեկ ասում են, թալանել է երկիրը, որ չթալանեին մեր բանակը ուժեղ կներ, չէ, ես ինչ եմ ասում, ասում եմ նույնիսկ ձեր ասած չակերտավոր թալան, այդ միլիարդները, որ չակերտավոր եմ ասում, նորից եմ ասում, եթե բերենք մտցնենք բյուջե, մենք նույնիսկ այդ պայմաններում կարայինք Ադրբեջանի հետ փողով մրցեինք, չենք կարա, չէ, նրա պոտենցիալը շատ ուր, այսինքն մենք փողով չենք կարա իրա հետ մրցենք, հիմա ոնց որ ես ու դու, Ռիփսի միջան, ասենք մեր օլիգարխների հետ կարանանք փողով մրցենք, չենք կարա, ինչքան էլ աշխատավարձը լավ օգտագործես, ճիշտ օգտագործես, հո դու չես կարա մեր օլիգարխների հետ մրցես փողով, չէ, չես կարա, բայց մենք ինչ ենք անում այս ժամանակ, մենք ունենք հզոր ռազմաքաղաքական ղեկավարություն միշտ, որ Ադրբեջան ինչ զենք որ առնում է իր փողերով, մենք դրա հակառակ զենքը կարում ենք մեր խելքով մեր շնորհքի հաշվին բերենք, դրա համար Ադրբեջանը, այսինքն նա արդեն մի հատ զենք։ Մեզ ասում են, որ նույն զենքը, որ Ադրբեջանը մեզ է տալիս, վարկով կամ այլ բան, ներողություն, Ռուսաստանը, որ մեզ է տալիս, նույն զենքը Ադրբեջանին է մատակարարում, ռազմական բալանսը ստեղծում է, չէ՞, որ մեզ ասում են, դե մեր շահն է, բիզնես շահեր են։ Նա արդեն մեր փողով, մենք ուրիշ բան ենք։ Մենք էլ բերում ենք դրա հակակշիռը, կարող ենք բերենք, վարկով ենք բերում, ընկերական ենք բերում, լևի ճամփեքով ենք բերում, ոնց բերում ենք, բերում ենք, այսինքն Ադրբեջանը, եթե ինչ-որ մի հատ նա զենքի առավելություն չի ունեցել, իսկ 18 թվից էսքում արդեն ունեցավ, նա զենքեր բերեց, սա ինչ էին հասկանում, Սերժ Սարգսյանի սախ պայմանագիրը հեչ արեցին, գնացին սամալոտներ բերեցին առանց պատրոնի, հասկանում եք, Սերժ Սարգսյանը եթե մնար իշխանության, այդ բայրակտարին հակակշռող զենքը կբերեր, մեր համ բանակն էր շատ ուժեղ, շատ հզոր, համ ոգին էր շատ հզոր, համ մասնագետներն էին շատ հզոր, ամենակարևորը գերագույն գլխավոր հրամանատարը հզոր էր, Եկեք բանակին դեռ էլի կանդրադառնանք, բայց Սասուն Միքայելյանը ասում էր հող հանձնողին կհանձնեմ հողին։ Հիմա փաստացիորեն հանձնվում են։ Դե մենակ Սասուն Միքայելյանը չէր ասում, Սաղել ասում են, այս մեր պրոֆեսորները, մեր ազգի պրոֆեսորները Սաղսուտի հայրենասենն է, Սաղ ասում են, բախի չեք հանձնում, դե հանձնեք, բա Սասնա ծռեր էի կանում Սերժ Սարգսյանի դեմ, որ ապրիլյան պատերազմը նա հաղթել էր, բա խիչ եք մի հատ Սասնա ծռություն, խիչ եք ծռվում, Սասնա ծռերին եմ միացում, խիչ եք ծռվում մի հատ, բա Սաղ հանձնին, ասում են Սերժ Սարգսյանին մեղադրում էին, ասում են չի թողում, թողի մենք այդ անկեն 400 հեկտար է, որ 800 էլ չէ, 400 էլ, որ էդի տվել էին, թողի մենք այդ անկ հետ բերենք, դե պատերազմ եղավ, հետ բերեք, մինչև իրա պիկապ են մանգալում, այսինքն Սասնա ծռերն էլ ցույց տվեցին, որ իրանք հայրենասերել չեն, կարային հայրենասերել նեին, իրոք սխալված լինեին, մտածեին ասենք, այդ ոնց որ մտածում, այդ ձևի մտածեին, յանի իրանց արածա հանուն հայրենիքի արվում այն ժամանակ, բայց ասենք հիմա պտի զգային, որ սխալվել են, ու այն ինչը, որ ասենք սենց կատաստրոֆա ոչ ոք չէր արել, չէ՞, ոնց որ հիմա Նիկոլ արեց մեր ազգի գլխին, բախի եք լռում, բախի չեք ծռվում մի հատ, հասկանում եք, այ ասածս ինչ ա, մեր էլի մտնեն ՊՊՑ գունդ գրավեն էլի նման, ուրեմն տեսեք, ես այդ կոչը չեմ անում, բայց ես միշտ ասում, բայց դրա կարիքը կա, միշտ ասել եմ, չէ, չկա, ու ասեմ ինչի համար չկա, որ ալներ կանեին հիմա, հայրենասեր տղեկը կանեին, այդ ամենը չկանեին, հիմա եթե չեն անում, մեր ժողովրդը հիմա էլ ասում, ասում եմ, խիչ են տենց բաներ անում, տենց կտրու, քալյասն եմ, մեզնից շատ են հասկանում, էլ եթե պետ կնի հաստատ կկազմակերպեն, ուրեմս էտի լուծում չի, որ լուծում ալներ կկազմակերպեն, ես ինչ եմ ասում, բայց նախորդ հարցի պատասխանը տամ, եթե Հաղթող իշխանության դեմ, ես չեմ ընդունում նույնիսկ հասարակ միտինգները, տեսեք 90-ական թվականներից սկսած դրո կազմակերպությունը դաշնակներին, որ այդքան հարգում եմ, չէ, բայց ասենք այն ժամանակ, որ փակեցին դաշնակությանը, դրո կազմակերպությունը, ես դա ողջունել եմ, ցանկացած միտինգ, որ արմեն Սասնա ծռերի դեպքը, Հերանոսյան Լովան հերոս մարդ է, Հերանոսյան Լովան գիտեք ինչ կանխեց այդ ժամանակ Սերժ Սարգսյանի գլխավորությամբ, այսինքն հաղթած իշխանությունների դեմ, եթե միտինգներ են անում,
պետք է այո միտինգը ցրեն, եթե պետքա պետքա ուշ կիրառեն, եթե պետքա պետքա Վանոս Իրադեգյանին նման սպանությունների գնան, թե կուզ ոնց որ Վանոս Իրադեգյանը ասել է, պետքա Գյուլեն, ոնց որ այո, եթե պետքա թող Գյուլեն, ոնց որ Վանոն, որովհետև հաղթող իշխանությունների դեմ կներեք վերջացնում նոր, չի կարելի միտինգներ անել ու փորձել թույլատնել։ Գյուլենը հարցի լուծում է, պարոն Օկրտյան։ Հիմա էսի կասեմ, հա ավարտեմ խոսքս, իսկ թույլ կապիտուլյանտ իշխանությունների դեմ էլ հակառակնա։ Տեսեք, այսօր ասենք, ես քիչ եմ ողջունում, եթե այն ժամանակ էին, ասենք, ելնում են, չէ՞, մեկ-մեկ ասում են, այս որ ցենց բան եկան հիմա յանի իշխանությունները ուժեն կիրառում, բայց վաղ դուք ինչ էիք անում, նախկինները ինչ էին անում, միտինգների չէին թողում գային, ճամփեկից բռնում էին նստած, ես ասում եմ, չեմ ասում, չէին անում։ Այո, անմինու ճիշտ էին անում։ Այո, պետքա չթողեին։ Ընդհանուր միջև քաղաքական սպանությունները ես արդարացնում եմ, որտեւ հաղթանակած հաղթող իշխանությունը չի կարելի թույլատնել։ Իսկ կապիտուլյանտ իշխանությունը ընդհակառակը, ինչ միջոցներ էլ անեն, դա ես ողջունում եմ։ Դուք բռնապետության ջատագով եք։ Ես բռնապետության ջատագով չեմ։ Բայց մենակ ժողովրդավարություն, ժողովրդավարությունը դեմ եմ։ Մարդու իրավունքներ։ Ուրեմն հիմա մարդու իրավունքները իմ համար շատ բարձր արժեք է։ Այդ ինձ էլ բարձր արժեք է պետությունը։ Իմ համար հավասար բարձր արժեքներ են եւ պետությունը, եւ մարդկային հասկացողությունը, բայց այս երկուսը իրար չխաչվեն։ Հիմա լսեք ասեմ ոնց։ Այսինքն, ես դեմ եմ, որ մարդուն ճնշեն, դեմ եմ, որ մարդուն ստորացնեն, դեմ եմ, որ մարդուն ստիպեն, ասեն, ես պտանես կամ եմ պտանես, ինքը իր կյանքը ոնց ուզում է թող տենց էլ տնորինի։ Օրինակը բերեմ, օրինակ 90-ական թվականներին այդ վաղ ես փոքր էի, բայց քաղաքականացված էի, էլի։ Ես որ զորով տանում էին Երամսի հավաքների, չէ՞, մարդիկ փախտում էին, բայց ես ասում եմ, խեք տանում այդ մարդը, այդ մարդը ուզում է ապրի, չի ուզում էթա մեռնի, խեք տանում, նա թկած ունի թեկուզ պետության վրա, էլ խեք էլի զորով տանում այդ մարդուն, գալի բռնում, տանում դես սպանում, ես դրան դեմ եմ եղել, բայց երբ որ 95-96 թվականներ եկան ընտրությունների ժամանակ, արդեն եկան այդ նույն մկան ծակը մտած մարդիկ Երամսի հավաքներ վաղ հելելին, արդեն ասում էին, պետք է լևոնը չլնի, սապտին, նապտին, ես այդ պահտ այդ մարդկանց էի ասում, ասում եմ, լսի, լար, անգեր ջան, դու գնա ապրիք ու կյանքով, ես պետության համար դու մկան ծակից դուրս չէիր գալի, հիմա հելենես ուզում ես պետական իշխանությունը դու որոշես, դու քո կյանքը տապրի, հարց չկա, բայց պետության հարցերի մեջ քիտդ մի խոթի, եթե ուզում ես խոթես, արի պետության համար կյանքը դիր, ես գնում եմ պատրաստ եմ մեռնեմ պետության համար, ես մեռա, ուրեմն իմ տեղը պետք է, օրինակ իմ հենց մանակ ես հանրապետական եմ իոքել հոգով սրտով ամեն ինչով բացի թղթից, էլի ես գնում եմ ընդեկրվում, ուրեմն շարմազանել ես, թե իրավունք ունի խոսալու, այն դաշնակը գնում է կռվում է, ուրեմն իր քաղաքական ղեկավարությունն էլ իրավունք ունի խոսալու, եթե դու կյանքդ չես դնում պետության համար, դու ով ես, որ դու պիտի որոշես ով լինի իշխանություն, հասկանում ես, ուրեմն մկան ծակերից դուս եկաք արդեն, ու արդեն որոշում եք Լևոնը պիտի լինի 96 տվի մասն եմ ասում, Լևոնը պիտի լինի իշխանություն, թե չլինի, այսինքն նրանք, որոնք խուսափել են բանակում ծառայել, խուսափել են բանակում ծառայել, խուսափել են պետության համար մեռնելուց, հասկանում ես, նրանք իրավունք չունեն խառնվելու, հանրապետականի ժամանակ էլ կային մարդիկ, որոնք բանակում չէին ծառայել, բայց պարլամենտի անդամ էին հասանում, բանակում ծառայել ուրիշ բան է, բայց բանակի համար ոնց որ Փաշինյաններ ասում, ականջի մենինգիտով ալերգիայով ազատվում են, ուրեմն ոնց ազատվելա, լավ արի, իր գործն է, բայց կոնկրետ իրանք իշխանության ժամանակ մենք հաղթած ենք եղել, նորից եմ ասում, կարա հանրապետական կուսակցության մեջ շարմազանելը չի ծառայի օրինակ, բայց նա մեր պետության համար այնքան բան արեն, որ ամնամեծ պարգևներին ինքը արժանի է, հիմա ես էլ հանրապետական եմ, ես էլ գնացել եմ, կռվել եմ, իմ նման տղետն էլ մեռել եմ, նաև մեր տեղը խոսա, հասկանում եք, այ տենց պետք է լինի, իսկ ասենք ասածս ինչա, մարդուն էլ եմ հարգում, մի ճնշեք այդ մարդուն, ես մարդկային իրավունքներին շատ մեծ տեղ եմ տալի, սաղ կյանքս բայց թող իրենց տանը նստեն, դուց միտինգ չանեն, դուրս չգան իշխանության դեմ, ճիշտ եմ հասկանում։ Ես ասեմ հետո այդ հարցը։ Ես մարդկանց համար սաղ կյանքս կրվում եմ, թե որ ասենք այն ուժեղը թույլին ճնշելա։ Խեղճին ճնշելին չեմ թողե, անկախ նրանից ինչ կատեգորիայի մարդ է, դու իրավունք ունես նրան ճնշես։ Իրավունք ունես ստիպես այս արա կամ այն արա, ոնց ուզում ա թող ապրի այդ մարդը, ծնվելա ապրում ա, բայց եթե այդ նույն մարդը, որը որ պետության հետ կապ չունի, ընտրում ա կյանքը, ընդրում է իր կյանքը, չի ընդրում պետությունը, պատրաստ չի պետության համար կյանք տա, ուրեմն երբ որ գալիս է ժամանակը, չպետք է կանյասի, սալվա որ սալնի իշխանություն, հասկանում եք, ու այտենց կսալ, այ դրանց արդեն, ես ասում եմ, լսիլը, մտին մկանը ծակը, դու ով ես, որ ես պետության ճակատագիրը որոշես, պետության ճակատագիրը պիտի որոշեն այն մարդիկ, ովքեր ես պետության համար պատրաստ են իրանց կյանքը տան, այդ մարդիկ, հասկանում եք, այսքան էս երկու արժեքները պիտի չխաչվեն իրար։ Մինչև օգոստոսի 25-ը ժամանակ է տրված, որ Աղավնոյի Բերձորի բնակիչները լքեն իրենց բնակավայրերը։ Մի խումբ երիտասարդներ այնտեղ են գնացել, ֆիզիկապես ուզում են պաշտպանել բնակավայրը Արցախի։ Դուք ինչ լուծում եք տեսնում ստեղծված իրավիճակին։
ապրեն այդ մի խումբ երիտասարդները, հարգանքով են վերաբերվում իրանց, բայց իրանք ոչ մի բան չեն կարող անել։ Լուծումը ասում են, որ նա այսօր Ահավդոյի փրկությունը, Բերձորի փրկությունը, Հայաստանի փրկությունը, Ղարաբաղի փրկությունը, Շուշիի ազատագրումը, Հադրութի ազատագրումը կախված է Երևանից։ Այսօր առաջնակիցը Երևանն է։ Քանի դեռ այսօր իշխանության են այս իշխանությունները, անիմաստ է, պիտի գնանդե շատ-շատ կոտորվեն, ով գնանդե պիտի կոտորվի։ Իշխանությունը պետք է փոխվի։ Այս իշխանությունները նույնիսկ եթե ամենահայրենասեր մարդիկ են, շատ են նույնիսկ ուզում, իրանք ի վիճակի չեն։ Տեսեք, ես չեմ ասում 100% իրանք թուրքերի գործակալ են, բայց կարա էդ էլ լինի։ Դա ժամանակը ցույց կտա, վաղը չեմ ասում, որ քննությունն էլի ցույց կտա, Նիկոլա Պրամոյի թուրքական ագենտա թե չէ։ Բայց նույնիսկ եթե այդպես չի, նույնիսկ եթե իրոք հայրենասեր մարդ ինքը ի վիճակի չի, ինքը չի կարա։ Ես դեռևս 18-ին ասում եմ, ոնց կարա Նիկոլ Փաշինյանը լինի գերագույն գլխավոր հրամանատար, երբ որ ինքը զինվոր չէ, դե հասարակ։ Ինքը չի հասկան։ Հիմա Ռիփսիմե ջան, ասենք ինձ, բանից չեմ հասկան, տանեն դնեն ամենաուժեղ ֆուտբոլի, ասենք Բարսելոնան, հա ամենաուժեղը, դրա մարզիչ։ Հենց հաջորդ տարի այդ Բարսելոնան կթռնի երկրորդ դիվիզիոն։ Նույն սաստավով, այդ իրա նույն հզոր աստղերով, ինչը փոխվեց, մենակ մարզիչը, որտեղ ես բան չեմ հասկանում, այսինքն պետք է մարզիչը լինի հզոր մարզիչ, ես այն ժամանակ ասում եմ, վարչապետ ջայն ամել է, թող հա տնտեսությունը կանդի, բայց գերագույն գլխավոր հրամանատար, պարտադիր է այս պայմաններում, որտեղ ասում եմ, ցանկացած սրիվ կործանարար կլինի մեր համար, սապիսները կարակ հետ դնեք, նայեք ինչեր եմ ասեն ժամանակ, ինչ ասում եմ, եկար մեկ եղավ, ասում եմ, ցանկացած մենք փորձելու ժամանակ չունենք, որեն ենք ասում եմ Եվրոպայում, այն վաղ եմ ասի, 18-ին, ասում եմ, ասենք կլինենք Եվրոպայում, է հաթո փորձենք, վատ կնի մի հատ եք փորձենք, վատ կնի, բայց ասնի մենք նենց տարածաշրջանն ենք, որ ամեն մի հատ սրիվ կարա ճակատագրական լինի մեր համար ու եղավ։ Այսինքն այսօր պետք է փոխվի այս իշխանությունները, պետք է փոխվեն, քանի դեռ չեն փոխվել, ամբողջ Հայաստանը տալու ենք, Երևանն էլ ենք տալու, Երևանն էլ, ես ասել եմ։ Դուք գիտեք, որ իշխանությունները խաղաղության քարոզ են տանում, ես չգիտեմ այդ խաղաղության անվան տակ իրականում ինչ կարող ենք հասկանալ, բայց համենայն դեպս բառը խաղաղությունն է, հա, բանալի բառը։ Դուք որ կռվել եք Արցախում, մարտական ընկերներ եք կորցրել այդ հողի վրա, դուք պատկերացնում եք մտովի, ասենք, մի պա ադրբեջանցիների այդ կողքի խաղաղ հարևանների նման ապրելը, ո՞նց եք պատկերացնում։ Ուրեմն խաղաղ կարանք ապրենք, եթե խաղաղ կարող ենք ապրել, եթե մենք ուժեղ ենք, կզելով խաղություն, մուրալով խաղություն չլինում։ Ուրեմն ասես երկու տարի իրան կզելով Ադրբեջանը ինչ ասում է, ինչ ասում է, Թուրքիան ինչ ասում է, անում են ու խաղաղություն են ուզում, բայց ապա նույնիսկ այտենց չեն կարող հասնել խաղաղության, որովհետև մենք թույլ ենք այսօր, պետք է ուժեղանան։ Եթե ուզում ես խաղաղություն, տարածաշրջանում խաղաղություն կհաստատվի այն ժամանակ, ես միշտ ասում եմ, երբ որ այս իշխանությունները փոխվեն, այդ ժամանակ մենք նորից կհզորանանք հաշված ժամերի ընթացքում, հաշված ժամերի մեր բանակը կվերականգնվի, եթե բանակի գլխին կանգնի Սերգ Սարգսյանը, կամ հենա բանակ ստեղծողը, սպարապետը մերով է, մեկը Վազգեն Սարգսյան, Թարքիրան, մեկը Սերգ Սարգսյան, որ այսօր կա, չէ՞, Սերս այդ նույն սպարապետը բանակի ինքը չի ստեղծել, նորից եմ ասում, օրերի էլ չէ, հաշված ժամերի ընթացքում Սերգ Սարգսյանը կարա վերականգնի մեր բանակը, այն հզոր բանակը ստեղծի, այդ ժամանակ խաղաղությունը կտիրի, հենց ադրբեջանցին զգաց, թուրքը զգաց, որ մենք հակառակ հարվածը այն մերկու այդպես բայրակտար քցենք, եթե հանեն, հենց ասած որ Բաքուն կոչնչացնենք, իրանք մեր հետ այս ձևի չեն խոսա, արդեն կասեն լավ, եկեք իրոք թող խաղաղությունը լինի, բայց քանի դեռ մենք կզած ենք, թուրքինը լավ գիտեք, թուրքը մինչև Երևանն էլ ուզում է, ինքը Երևանն էլ է վերցնելու, ու շատ շուտով կարող տանկերով մտնեն Երևան, հենց այս Նախիջևանի կողմից, էտա սպասվում ես։ Բայց հիմա ԱԿՊ-ականներն ասում են, որ այդ 30 տարի մեզ ցնորքներով, այսպես խապկանքներով հանրությանը կերակրել են, քարոզել են ոչ մի թիզականություն, գնացել բանակցեն այլ բան։ Իրոք, ոչ մի թիզականություն չեն քարոզել, ոչ մի թիզականություն չեն քարոզել, էդի ժողովուրդներ մեր կոպիտ ասած հաբրգել, հաբրգել, ու ասում են, որ այն ժամանակ ասում են, թեկուզ 5 շրջանը պիտի տանք, ես մարդկանց ասում, ասում են 5 շրջանը պիտի տանք, որ եթե Ղարաբաղի անկախությունը ճանաչեն, այն 5 շրջանը հələ երկուսն էլ չէին, երկուսը Սերգ Սարգսյանն էլ չէր տակ, ֆռռցնել Մատերևին էլ չէր տակ։ Սերգ Սարգսյան, որ ասեց Աղդամը մեր հայրենիքը չէ, արդեն Սակին ես մի։ Հիմա նայեք, տեսեք, այն 5 շրջանը ես այն վաղ ասում եմ, մենք պիտի տանք Ղարաբաղի անկախության դիմաց։ Ասում են, ի՞նչ ես ասում, մենք կարող ենք թափել։ Ասում են, բայց այդ մենք Ղարաբաղի համար ենք, չէ՞ մեր կռիվ էտ այն 5 շրջանը չես կարա չտաս։ Այսինքն ժողովուրդը դա չեն ընդունում։ Իսկ ասենք իշխանությունները միշտ էլ ասել են, որ էսա այդ տալիս են Թուրքին մի պայմանով, եթե բայց ինչի համար չէին տալի հողերը հենց այնց, այդ 6 միլիարդ, որ ասում են 6 միլիարդ առաջարկես, թե 5 միլիարդ, ինչքան առաջարկեց Ալիևը, որ մենք ասենք, չէ, մենք ո՞նց հենց այնց կտանք, այն էլ փողի դիմաց, մենք էդի կտանք այն ժամանակ, երբ որ կարգավիճակը, անկախ կարգավիճակը, ու Սերգ Սարգսյանը հասել էր արդեն լուսմանը, Պապովին լսեք մի հատ էլի, դու գիտեք ինչ կա, ես իմ եմ խոսամ փաստերով, ոչ իմ ենթադրությունները լսեք, ոչ էլ ասենք ԿՊ-ականների, փաստերով, ցնորքը ո՞րն է,
հզոր չէ մեր բանակը 30 տարի մենք Թուրքիան ու Ադրբեջանը միլիարդներին ծախսում իրանց բանակի վրա ու դիվանագիտության ոլորտում մենք չենք հաղթում եթե ազգային ուժեղ են կվերցնեին նա հասկանու՞մ եք կվերցնեն բայց 30 տարի պահենք դրա ցնորքը ո՞րն է փաստը չէ ու այս ժամանակ որ իրանք եկան իշխանության որ մենք ասում ենք արա դուք Ղարաբաղը չեք կարա պայք ասում ենք դուք եք պահե ժողովուրդն է պահե բայց տեսակ որ մենք ենք պահե տեսակ որ անհատներն էին պահել, տեսակ որ ՀՀՇ-ն էր ազատագրել, հանրապետականներ ազատագրել, հանրապետականներ պահել, Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչյանը, Սերժ Սարգսյանը, իրանք էին ազատագրել ու պահել։ Մի հատ էլ ապրիլյան պատերազմի ժամանակ մի հատ էլ Սերժը ջախջախեց։ Հասկանում եք, իրանք էին արել, ժողովուրդը չէր։ Ինչը փոխվեց ընդամենը։ Փոխվեց ընդամենը գերագույն գլխավոր հրամանատարը։ Ժողովուրդը ավելի ոգևորված էր, արդեն բախի չկարեցաք հաղթեք, քիչ կարծակ պահեք։ Հիմա դուք բանակում որևէ բարեփոխում չեք տեսնում Սուրեն Պապիկյանի օրոք։ Ինչ բարեփոխումը այն կլինի բանակում, որ ու հենց այդ է այսօր անհրաժեշտ, որ այսօր այս իշխանությունները չեն կարան։ Բարեփոխումը այն պտելնի, որ նախ բարձանա ոգին, ոգին էլ ոնց կբարձանա։ Քանդեր կզած ղեկավարն անդեղ ոգին չի բարձանա։ Պետք է մի հատ հաղթած տղա, օրինակ Սերժ Սարգսյանը, ես ասում եմ, կամ գոնե Սերժ Սարգսյանի անից մարդ, որը որ կհենվի Սերժ Սարգսյանի փորձառության առհասարակ, բոլոր արժանավոր հայերի փորձառության դիտելիքների ու խորհուրդների վրա։ Մենք Պապիկյանի կոչին չեն հետևի։ Պապիկյանը, բայց ո՞վ է որ իր կոչին հետևել։ Պապիկյանը մի հատ պարտված կզած մարդ էլ ինքն է։ Ո՞վ է նա անցյալն, իլը մի հատ նայ։ Նա ինչի՞ պիտի հետևեն, մի հատ կարակ ասեն։ Նրա անցյալը ես երկու տարվա կզներ ես խայտարակ պարտությունն է։ Քապեական ոչ մեկին չեն հետևի։ Հիմա ասեմ ինչա պետք։ Չեն կարա բայց անեն ես իշխանությունները։ Այդ Պետրոսն ամիջտ այդ հարցը տա, չէ՞ ո՞նց։ Դուք ասեք ո՞նց, ասեմ ո՞նց։ Նախ փոխեք կապիտուլանտ մարշին, այն Բարսելոնայի օրինակով բերեցի, ինձ դրել եք Բարսելոնայի մարզի պարզապի տակ երկրորդ դիվիզիոն։ Փոխեք հզոր մարզի բերեք։ Ու այդ հզոր մարզի չէ ո՞նց էլ բացատրի ինձ, հո չեմ կարա տենց մարշչություն անեմ, չէ՞։ Ասեմ, բայց ինչա պետք, էսի էս էսենց։ Բերեք Բայրաքթարի խփող զենք, հակակշռող զենքերը բերեք։ Տան խեղճ ու կրակ մարդկանց պավեստ կեն տալիս տանին ընդ խաղաղությունը խոստացել, բայց խեղճ ու կրակ մարդկանց սա ուրա պավեստ կայաղարգում։ Քես պավես կաղրգում այդ մարդկանց, դու այդ մարդիկ քեզ են ընտրել, որ խաղաղություն ապավես, քես պավես կաղրգում, ինչ պտի անեն ընդ այդ խեղջերը, պտի այդան կամ մերն են Հավայի, կամ էլ ասեն գերինգն են, դու բեր հակակշրող զենքերը, Բայրաքթար են հանում վերև, բեր Բայրաքթարին խփող զենք, բեր, հիմիկ ասի ո՞նց։ Դա այդ չես կարա դու բերես։ Սերժ Սարգսյանը բա ո՞նց է բերում։ Ու այդ բերելը Նիկոլ Փաշյանն էր կոշիկ լիզել։ Այսինքն մեր դիվանագիտական հաղթանակները, դիվանագիտական որ բերել էր Բայրաքթարին խփող զենք, բա ուր էր։ Չէ, Սերժ Սարգսյանի ժամանակ Բայրաքթարը չկար հələ։ Նրանք ինչ զենք, եթե եմ ասում, ինչ զենք, որ նրանք բերում էին, հակակշռողը Սերժը բերում էր։ Ու եթե Սերժ Սարգսյանը ներ իշխանության, այդ Բայրաքթարին հակակշռող զենքը կբերեր։ Իսկանդերն էլ, որը բերվել էր ըստայության Իսկանդրը դուսանքի չկարցան օկտագորձեն։ Կարիչ Իսկանդր, քիչ կար օկտագորձողն է։ Սերժ Սարգսյանի ժամանակ որ ասեց աշկս չեմ թարթի, մի վարքյան չեմ թարթի, Իսկանդերի համազարգի հրաման արձակելի, չէ՞ դի գիտեք ինչ է։ Իրոք ոչնչացնել Բաքուն։ Այս պատերազմը դի Սերժ Օրոքսենց էլ Սերժ Սարգսյանը կխփեր Բաքվին։ Արցախի անկախությունը կճանաչեր ու կխփեր Բաքվին, ես ես ասում եմ։ Մի վարքյան չկասկածեք։ Ու բայց սրան ոչ է դուխ ունեն որ Բաքվին խփեն։ Հասկանու՞մ եք։ Ոչ էլ է թափը ունի։ Նորից եմ ասում, վերականգնեք բանակը, բանակը չեն վերականգնում պավեստկա ղրգելով խեղճ ու կրակ մարդկանց տանից ամեն։ Բանակը վերականգնեք զենքով։ Լավ, մեկ հարցել ընդդիմադիր դաշտի հետ կապված։ Ինչով է զբաղված ընդդիմությունը հիմա, դու գիտեք, այսինքն ամիսներ առաջ ցույցեր, հանրահավաքներ էր կազմակերպում, հիմա այս ամառային հանգստի սեզոնին դա էլ չի կազմակերպվում, սեպտեմբերը կգա, ազգային ժողովի նոր նստաշրջան կբացվի, արդեն ակնկալելի է, որ կգնան այնտեղ, ԿՊ-ն ասում է գլուխները կախ կգնան, իրենք ասում են մեր օրակարգով կգնանք, հիմա դա էական չի, փաստն այն է, որ կգնան, խորհրդարան կնստեն, ինչ է լինելու այս ամենի արդյունքը։ Նկատում եք խորհրդարանը, ասեմ թե ընդհանրապես ընդդիմադիր դաշտի, ուրեմն ընդդիմությունը ինչ կարա անում, ընդդիմությունը ինչ կարա անի սրանից ավել, մի հատ ինձ ասեք, ինչ կարա անի սրանից ավել։ Եթե ընդդիմության հեղինակությունը այն աստիճանի բարձր լիներ, որ վստահություն կարողանա շահել, գիտեք ինչ կա, մեր ժողովուրդը ասեմ, մեր ժողովուրդը ամեն մեկը պրոֆեսոր է, ամեն մեկը պրոֆեսոր, ու մեթում ես ասում, ես ամեն մեկը մի հատ հարցի լուծումա տալի։ Ես ասում եմ, ժողովուրդ ջան, եկեք զինվորի նման կանգնենք մեր հայրենիքի կողքը, զինվորի նման։ Մի ձեզ դրեք պրոֆեսորի տեղ, որտեղ էսի ձեր ոլորտը, չէ՞։ Ստե պրոֆեսորներ իրական կան։ Բերեք լսենք այդ պրոֆեսորներին։ Բայց ասենք երրորդ դասանի մակարդակ չունեցող մարդը, ասում է, «Սենց պտյան են, նենց պտյան են, տենց կանեն կգամ, տենց չեն անի չեմ գա»։ Ու ամեն մեկը մի բան ասում է։ Դե այդքանի ո՞նց համախմբես։ Նենց է, չէ՞լի սաղ մի բանին ասում, հասկանու՞մ եք։ Ամեն մեկը մի բան ասում, այսինքն համախմբելը իրոք դժվար է։
ժողովրդին, բայց ընդդիմություն, որովհետև հաջողվել է հանրությանը համոզել եւ ցույց տալ փաստեր, որ թալանը իրականացվել այս իշխանություններով եւ նրանք պայքարում են աթոռի համար, ոչ թե հայրենիքի համար։ Լավ, մի րոպե, նույնիսկ եթե թալոն ընդունում եմ, տենց են հասկանում, տենց են մտածում, սխալ են մտածում, դրա համար չեն ելում ոտի։ Ու դրա համար կարժի նաեւ ընդառաջ գնալ, երեւի, եթե մեր հույսը ժողովուրդն է, ընդառաջ գնալ նաեւ ժողովրդի ցանկություններին։ Եթե մենք ուզում ենք, որ ժողովուրդը դուրս գա, ես ինչ եմ առաջարկել։ Մի քանի անգամ լավ news ունել եմ ասել, Անժելայի մոտից եմ ասել, ասում եմ, եթե ուզում ենք ժողովուրդը դուրս գա ոտի, ժողովրդի վրա է մեր հույսը, ուրեմն պիտի սխալա, ինչ այո, սխալա մտածում, որ տենց է մտածում ժողովուրդը, գոնե հիմա նա պիտի ասեն նախկինները բան թալան են, եթե նույնիսկ թալանում էին, այդ նախկինները որը կան վտանգ էին, այդ նախկինները որը թող անվտանգ համաձայն, չէ՞ հիմա Շուշին մեր ելնի, Հադրութը ելնի, թեկուզ Շուշիի քաղաքապետն էլ Շուշին մի քիչ թալանի, համաձայն, չէ՞, օրինակ էլի, հասկանում եք, բայց լա էդի մեր ժողովրդին միինչև հասկացնենք, բանը բանից կանցնենք, որտեվ շատ արագ թուրքը գալիս առաջ ու Երևանն էլ ա վերցնելու։ Ընդհանրաց գնանք ժողովրդի ցանկություններին։ Ժողովրդի ինչ ա ուզում, այսօր Նիկոլ Փաշինյանը սաղ զզվում է։ Բայց նաև ցավոք սրտի ժողովրդի միած մեծ հատված չի ընդունում նաև նախկիններին։ Հա որ զզվում են, ո՞նց է ընտրությունները անցնում։ Ընտրությունները ասեմ խինքան։ Զզվելով գնում քվյարկում։ Շատերը, այո, օրինակ մի 400 000 մարդ գնաց քվյարկես Նիկոլին, որ նախկինները չգան, որ Քոչյանը հետ չգա։ Այսինքն Քոչյանից ավելի շատ են զզվում։ Դե սխալ են անում, կարող ավելի շատ կամ ավելի քիչ, համենը չի։ Քոչյանից զզվում են, բայց Քոչյանից ավելի շատ։ Քոչյանի վերադարձը չեն ուզում։ Հիմա ես Քոչյանը հերոս մարդ է այդ բառը իր վրով չեմ ուզում ասեմ, բայց ցավոք սրտի ժողովրդը չի ընդունում, նաև նախկիններին չի ընդունում։ Ասենք ես վստահ ասում եմ, այդ մի 400 000-ը, որ գնաց, ընտրեց 600 000-ը, չէ՞ ընդ Նիկոլին 400 000-ը հեչի պես այն մարդիկ, որոնք Նիկոլին չէին ընտրի, բայց ընտրեցին, որոնք Նիկոլին քրվում էին, բայց մտնին թաքուն ընտրին Նիկոլ, ինչա թե նախկինները հետ չկան, այսինքն Քոչյանը հետ չկա։ Այսինքն ես ինչ եմ դրա համար ասում, քանի որ այս է իրավիճակը, մենք էլ հապաղելու ժամանակ չունենք, թող նստեն, գնան ընդհանրաց ժողովրդի ցանկությանը, նույնիսկ առաջարկանեն Նիկոլ Փաշինյանին, ասեն ոչ մենք, ոչ դուք։ Ոչ մենք, ոչ ու Սերժ Սարգսյանը հայտարարելա, որ չեմ գալ իշխանության։ Նույնն անի Ռոբերտ Քոչարյանը, Նիկոլին էլ ասեն, դու էլ հրաժարական տուր, թողնի թազը ընտրություն, ոչ մենք, ոչ դու։ Որովհետև Նիկոլ Փաշինյանի պահովելի մասին։ Նիկոլ Փաշինյանին ինչքան էլ ընտրությունն էլ ինքը հաղթի, կամ մի հատ հասարակության զանգված, որ իրան չի հանդուրժի, որը պատրաստ է մեռնի, բայց Նիկոլը չլինի։ Ինչքան էլ ուզում հաղթի, հանդարտություն չի տիրի, Նիկոլը չկարա հանդարտացնի։ Այն Դեմիրճանի դեմի կրակոցները վկա, մարդիկ չփախան, նույնիսկ կանեք չփախան, հասկանաք, այսինքն այդ մարդիկ կռվելու են մինչև վերջ, բայց չեն հանդուրժելու Նիկոլ Փաշինյանին, այսինքն մենք կանգնած ենք ներքին արմահեղության առաջ, որ մարդի մեկին հերանի կտանք, հանդարտացնելու տարբերակը ո՞րն է, ոչ դու, ոչ նախկինները, Նիկոլ, հերացի, նախկիններն էլ թող խոստան, որ չեն գալի, թող լինի նոր ընտրություն, կան նոր ուժեր։ Ամփորձ է ընդհանրապես բանտարակ են ձեր ասած Բարսելոնայի նոր մարզ։ Նայեք տեսեք ոնց է, դե ավելի նոր մարզի չկա, բայց գոնե այդ նոր մարզը հենվի բոլոր արժանավոր հայերի գիտելիքների ու փորձի խորհուրդների վրա, քան թե սա մնա, հասկանում եք այս իշխանությունները։ Նույնիսկ եթե պոլիպեդ էլ հիմա գա իշխանության, պոլիպեդ, բայց նա հենվի նախկինների փորձառության, գիտելիքների, նախկինների ասում նկատեն բոլոր արժանավոր հայերի, բոլոր արժանավոր հայերի փորձի գիտելիքի խորհուրդների վրա, այս վիճակը չի լինի հաստատ, մենք այս վիճակից դուրս կգանք, հասկանում եք, այդ է։ Պարզ է, եւ վերջում մեկ հարց Կարմիր գծից դուրս, քանի որ դուք խոսեցիք արդեն այդ մասին, Վանոյի ժամանակ գյուլելու եւ ճիշտ ցույցերը այդպես ցրելն էր եւ այլն, ըստ ձեր տրամաբանության, այսինքն ստացվում է, որ եթե ժամանակին Լևոն Տեր-Պետրոսյանը գյուլեր, Հոյդանը չէր լինելու, չգիտեմ, Վազգեն Մանուկյանն է չէր լինելու, այսինքն բոլորը այսպես սպանված, Վանո Սիրադեղյանը նախ ես միշտ եմ ասել, ինքը հերոս մարդ է, միշտ եմ ասել, սա ասել եմ 90-ական թվականներից ու միշտ ասել եմ, ու ոչ միայն Վանո Սիրադեղյանը, այլ ՀՀՇ-ն ամբողջ, առավելի վստ նաև Վանո Սիրադեղյանը։ Ուրեմն Վանո, ես քաղաքական սպանությունները, Ռիփսի Մեջան, արդարացնում եմ։ Եթե դա արդեն ասացի, եթե արդյունքը դա է, որ դրանից է, որ ես ապշած եմ, ո՞նց կարող է սպանությունը առհասարակ գյուլել մարդուն խոսքի համար, բողոքի համար, կարծիքի համար սպանել, արդարացված լինի։ Ուրեմն լսեք, ավելի լավ է մի հատ թեկուս արժանավոր լավ մարդ սոհաբերես, թե ամբողջ պետությունը ու հազարավոր տենց արժանավոր մարդիկ, եթե դու տենում ես, որ գնում ա դեպի այդ, հիմա ավելի լավ ա ասենք այս պատերազմը չլեր, մի քանի հոգի ժերտվա գնային, թեկուս լավ տղեք, բայց այս պատերազմը չլեր, թե սենց եղավ, հասկանում ես, եթե դու տենում ես, որ գնում ա դեպի կործանում,
գնումա դեպի կորցան, դուք դիշ թեկուս ժերտած, օրինակ բերեմ, մի հատ էսի էլ եմ բերի, օրինակ 90-ական թվականներին կհիշեք ՀՀՇ հապետակամարտությունը։ Այդ ժամանակ ՀՀՇ-ն ինչ արեց, ժերտվա տվեց Վիտի Այվազյանին ու Չաուշին, մեր հերոս մարդկանց ժերտվա տվեց, բայց դրանով փրկեց հազարավոր մարդկանց կյանքեր ու ստեղծեց պետություն։ Եթե այդ ժամանակ ՀՀՇ, այդ ժամանակ Վիտյան ու Չաուշին չէին զովում, Հապը հելը, հապը չեր ենք։ Պանության վրա պետությունը ոնց կարող է հիմնվել, չկան այդ պետության մեջ ժողովրդավարական մեխանիզմը, մանտեր։ Չկա, ուրեմն չէ, գիտեք ինչ կա։ Ոնց կարող է մի անձը որոշի, որ այս մարդը, այս մարդն է հենց այդ ժերտվան։ Թեկուս թող մի անձը որոշի, թեկուս թող հազարավորները որոշեն, բայց արդյունքը լինի հաղթանակ պետության համար։ Հիմա արդյունքը եթե կա, եթե արդյունքը հաղթանակն է, ուրեմն միջոցները արդարացված են։ Ես սենց եմ նայում, միջոցները արդարացված են։ Հասկանում եք, ինչ վերաբերում է Վանո Սիրադեղյանին, ես էլ ասեմ, ամոթ էս իշխանություններին նայել, որ իր ուզած տեղը չտվեցին իրան թաղերին։ Ես միշտ ասեմ, Վանո Սիրադեղյանը, եթե նույնիսկ հանրապետական այս մեր հրապարակի կենտրոնում ասել ուզում եմ թաղվեմ, այդ տեղը պիտի իրան տային, որտեղ ինքը էս պետության հիմնադիրներից է։ Նորից եմ ասում, այդ ովքեր որ մահացել են, ես ասեմ, Սիրադեղյանի ժամանակ հիմնադրին հետ չբերեցին։ Դե ես կուզեի, որ հետ բերեմ, որովհետև էլ ես ուժերը երևի համակարգին չգիտեմ, դե այդ հարցը ես չպիտի պատասխանեմ։ Հիմա ես ինչն եմ ասում, Վանո Սիրադեղյանը ես էլ ասեմ, որ ասենք թուր կարծիք չկազմվել, այդ ովքեր որ մահացել են այդ սպանությունների ժամանակ, սաղը լավ մարդիկ են եղել, ես չեմ ուրախանում, որ մարդը մեռ է, հասկանում եք, ցավում եմ իրանց բոլորի ողորմի թոնի, իրանց բոլորի շիրիմներին, բայց ես քաղաքական գնահատական եմ տալիս, քաղաքական գնահատական, այսինքն պետություն կառուցելու համար, եթե պետքա պիտի զոհաբերությունների էլ գնաս, հասկանում եք, ու այդ զոհաբերությունը, եթե պետքա գնա զոհաբերությունների, ու մի քանի սերունդ հետո Վանո Սիրադեղյանին հերոսացնելու են, որովհետև այսօր դժվար է, որովհետև այսօր անձամբ իր անձնական թշնամիները կան, մեկի հորն է սպանել, մեկի պապուն է սպանել, նա կհելն են, հասկանում եք, բայց որ մի երկու սերունդ անցնի, հիմա ասենք Ստալինը օրինակ հերոս չէ Ռուսաստանի համար, է, բայց միլիոնավոր մարդկանց գլուխը կերել, բայց ասեք այսօր ու մեկը չի էլ ասին, նա իմ հորն է սպանել ու ուզենա հարձակվի վրեն, որտեղ անցել է մի քանի սերունդ, հասկանում եք, բայց ու նույն էլ Վանո Սիրադեղյան այսօր չէ, բայց մի քանի սերունդ հետո իրան հերոսացնելու են, որովհետև ինքը այդ ամեն ինչը արել է պետության առ, պետությունը ստեղծի, հասկանում եք, ու հետո ես չի մենակ Վանո Սիրադեղյանը։ Մի պահ գա Փաշինյանին էլ այդպես հերոսացնեն, ասեն ճիշտ է 5000-4000-ից ավելի զոհ է եղել, բայց խաղաղություն է։ Ազատագրել ենք Նախիջևանը, եթե կազատագրեինք Նախիջևանը, կասի ինքն էլ է հերոս, թե պետ կեղտոտությունները արել մեր հերոսներին վարկաբեկելա, բայց մարդը ազատագրեց Նախիջևանը, նա ինչ արել, ինչ արել, եթե ասենք մի լավ բան կանի, իմ համար ինչ տարբերություն իմ հայը, չի։ Ես բոլոր լավ արժանավոր հայերին հարգում եմ։ Իմ համար կարող է Վանո Սիրադեղյանը իսկ կյանքից մեջ չեմ էլ տեսել։ Ասենք ոչ իմ հորողբերներն են, ոչ իմ քերիներն են, ոչ մեր երեք նախագաները, ոչ մեր այդ սա վերնախավի արժանավոր մարդիկ, բայց ես իրանց խեմ հարգում, որտեվ իմ հերոսներն են։ Համի որ Նիկոլն էլ հերոսը լինի, նրան էլ կհարգեի։ Նիկոլինց ես խեմ զզվում, որտեվ իրա գալ օրվանց ինքը վարկաբեկում էր մեր հերոսներին։ Այդ դեմար եմ զզվում իրանից։ Ալե Սիմոնյանից խեմ զզվում, որովհետև նա Եկածովանից վարկաբեկումա մեր հաղթանակած նախագահներին, կաթողիկոսին, այսինքն ինչքան հայկական արժեք կա, հաղթանակների արժեքը սաղի վարկաբեկումա, ես նրան ո՞նց հարգեմ, ու տարածներն էլ տեսանք, էլի կործան։ Իսկ եթե այդ նույն մարդիկ ցույց են տալիս առանձնատները ունեցված, ուրեմն ինչքան արժանավոր մարդ կա, թող լավ առանձնատուն ունենա, թող հարուստ լինեն, ես ուրախանում եմ, ինչքան լավ հայ կա, ես ուրախանում եմ, ես ամեն անգամ ես միշտ ասել եմ, ես թազա ճամփով եթալուտ, որ տեն մի Խաչատրյան Սուրիկի տները, չէ, ուրախանում եմ, ամեն անգամ ասենք, որտեվ արժանավոր մարդ, ասում եմ արժանա, իսկ ասենք Ալեն Սիմոնյանին, որ տեն ամ ինչ որ մի հատ ունեցած, ասեմ սա ով է, խիպտի սա, թեկուս պետության հաշվին նրանք արժան են, որ հարստանան, պետություն է պարգևել մեզ, թո թեկուս պետության հաշվին էլ հարստանան, ինչ է եղել, ես դա մեջ վատ բան չեմ տենում։ Մեր գրպանի հաշվին, մեր գրպանը, իրենք լավ ապրեն, մենք ապրենք եղեկված, խիկ եղեկված, 30 տարի եղեկված էինք ապրում, 30 տարի կեղեկված են կապել, չկեղեկված հիմա են կապրում։ Բա ուրեմն Մանվել Գրիգորյանը, օրինակը միշտ բերել եմ, 10 Էջմիածնի չափ տարածքը ազատագրել, հպարտությունը մեզ բերել, հաղթանակը բերել, հիմա որ Էջմիածնի մի հատ բազար կար, կամ չգիտեմ ինչ կար, այդ դիտի Մանվելին է չներ, բա ո՞ւմը լներ, հասկանու՞մ եք, Դավիթ Հաշենուն դի ծաղի Գրուբոյինը չներ, բա ո՞ւմը լներ, բայց մարդիկ պետություն են ստեղծել, թեկուս պետության հաշվին, թեկուս, թե պետենց էլ չի եղել, ասենք ո՞նց է եղել, Սիմոն ջան, սոցիալիզմից անցում կատարվեց կապիտալիզմ, ստեղծեց, չեք ընդունում, եթե մարտի դաշտում մարդը հերոս է, ու թող մնա այդ հերոսը, ոչ թե գա մտնի քաղաքականության մեջ, ու դառնա եթե ասֆալտի հերոս, մի րոպե, խի ասֆալտի հերոս, ասես եթե մարդը հերոս է, նա իրավունք չունի լավ ավտոքշի,
Ունի հարկը, բայց սեփական աշխատած գումարով։ Բայց ո՞վ ասում, որ հիմա գալիս եմ դրան, հիմա գալիս եմ դրան, նախ նույնիսկ, եթե պետության հաշվի են հարստացել, էտել եմ ես նորմալ համարում, որովհետև պետություն են պարգևել մեզ, այսքան տվել են մեզ, մի հատ լսեք, այսքան էլ թող վերցնեն իրանց, բայց իրանք էտել չեն վերցի ախար, իրանք արդար, նայեք տեսեք հիմա ասեմ, ինչու՞ն արդարություն, ասենք սոցիալիզմից անցում կատարվեց կապիտալիզմ, այս տարածքը պիտի սեփականաշնորհվի, մեկին պիտի տան թե չէ, մեկինը պիտի լինի թե չէ, հիմա ով եկալմա ուրեմն թալան չի, հա, եթե դուք տենց եք մտածում ուրեմն անցում Զորբայա առաջինն է վերցնում, ուրեմն ինքը ամենաարժանինը, Զորբայա, այլ ով ամենաարժանավոր մարդն է պիտի տան իրան, ամենաարժանավոր մարդը ի՞նչ միացնում Մանվելին, Տիտային Մանվելին, Դավիթ Հաշենում ամենաարժանավորներից մեկը ծաղի գրուպոներ դիտային իրան, Գորիսում ամենաարժանավորներից մեկը լիսկաներ դիտային իրան, բանում դիտային, են իմ ասած մկան ծակը մտածներին, չէ, չէ, լսեք ես ասում եմ, այդ մկան ծակը մտածներին մի նեղ ասեք, սկի մկան ծակն էլ թող չմտնեն, այդան իրանց տունը հանգիստ մնան, այդ եմ ասում, մի տարեք երամսի հավաք, մի ես արեք, այն վախտ եմ ասեք, թող ապրեն, մարդ էլ ուզում ապրի, բայց եթե այս մարդն էլ պետության համար կյանքը դնում, ուրեմն այս պետության ելածը տանին մկան ծակը մտած մարդուն, էդ էլ ճիշտ չի, չէ՞։ Լավ, հասկացավ, շնորհակալություն պարոն Մկրտչյան, ժամանակը սպառվեց, այսօր այսքան, ես հիշեցնեմ, որ իմ հյուրը Ազատամարտիկ Դավիթ Մկրտչյանն էր, շնորհակալություն, որ դիտում եք, կհանդիպենք, ցտեսություն։